Եկեղեցին վեն վանքը տարբերում են նրանով, որ եկեղեցին մեկ կառույց է, որտեղ հավատացյալները հավաքվում են առողությունների, պաշտամունքի, իսկ վանքը կարող է կազմված լինել տարբեր վանական համալիրներից։ Դրա մեջ մտնում է և եկեղեցին, այդ կառույցը, աստվածապաշտական վայրը, և վանական խցերը վանաբնակների համար, այնտեղ կարող են լինել նաև ինչպես մեր հին պատմական վանքերում են վանական համալսարանները, գրագրության կենտրոններ, գրթության կենտրոններ, այսինքն վանքը մի ամբողջական համալիր է, որ իր մեջ ունի եկեղեցին։ Իսկ եկեղեցին առանձին մի կառույց է, որ առանձնացած է, իր կողքը ընդհանուր այլ կառույցներ չկան։ Այս է հիմնականում վանքի և եկեղեցու տարբերությունը։ Նաև եկեղեցի գնում են սովորական հավատացյալները, հոգևորականների հետ միասին, իսկ վանքում առավելաբար ապրում են վանականները, ովքեր ուխտ են արել այդ վայրում ապրել և այդ վայրից աղոթել ժողովրդի և երկրի համար։